Կոլից երթարթուլիոցնը բիզդենոս ազրգոդով բստան ուրդ երթովի սամուշոր ջրուպի սաբուրդալոս ռայունշի սաստումրու ամիրանշիմ ծխորը բիդենոլ մոսախլով բաշիղթը։ Կարթուլիոցնը բիզդենոլ բիդենոլով սոցիալ ուրդող ոպիտ պրոբլեմ Չեմցի ցալիան նիշնոլովանիա կավեցնում ատ պրոբլեմևս իմիսատուս, ռոմ կոնդես լոգոց դեկուտած շեմդեկ մատի պրոբլեմևիս սուպասովնը տաղենևիս ուպլեմա սազոգադոյումիս ծինաշե։ Վես մեկ ավաշգերը որի ինիցիատի� Հոպցին ապլածից ամոցիոն դեմնիլի մոսախլեովիս պրոբլեմերվի, ես արին չոնդիս թավարի։ Եմիտորով, չոնդած ոլածի դավուցոլի պենա, դա մինդարով մայ էր աղաց էլեմենտարովի, ադամիանատ մայն չակտավոն։